Քեզ եմ բարձրացնելու, ով իմ Աստուած եւ թագաւոր, ու քո անունը յաւիտեանս յաւիտենից օրհնելու եմ։ Ամէն օր քեզ եմ օրհնելու, քո անունը յաւիտեանս յաւիտենից փառաբանելու եմ։ Մեծ է Տէրը ու մեծապէս պէտք է փառաբանուի, ու նրա մեծութիւնը անքննելի է։ Մեր սերունդը միւսի առաջ գովաբանելու է քո գործերը եւ քո հզօր գործերն է հռչակելու։ Քո մեծափառութեան, վայելչութեան ու քո հրաշալի գործերի մասին եմ խօսելու։ Մարդիկ քո ահաւոր գործերի զօրութեան մասին են խօսելու, ու ես քո մեծութիւնն եմ հրապարակելու։ Քո մեծ բարութեան յիշատակն են պատմելու ու ցնծութեամբ քո արդարութեան մասին են երգելու։ Ողորմած ու գթած է Տէրը, չի շտապում բարկանալ ու բազումողորմ է։ Տէրը բոլորի համար բարի է, ու նրա գորովալի ողորմութիւնները իր բոլոր գործերի վրայ են։ Քո բոլոր գործերը քեզ են փառաբանելու, ով Տէր, եւ քո սրբերը քեզ են օրհնելու, քո թագաւորութեան փառքն են յայտնելու ու քո զօրութեան մասին են խօսելու, որպէսզի նրա հզօր գործերն ու նրա թագաւորութեան փառաւոր մեծութեան մասին մարդկանց որդիներին տեղեկացնեն։ Քո թագաւորութիւնը յաւիտենական թագաւորութիւն է, իսկ քո տէրութիւնը՝ սերնդից սերունդ։ Տէրը վեր է բարձրացնում բոլոր ընկածներին ու ոտքի է կանգնեցնում բոլոր կռացածներին։ Բոլորի աչքերը քեզ են սպասում, ով Տէր, ու դու ժամանակին տալիս ես նրանց կերակուրը, բացում ես ձեռքդ ու լիացնում ես ամէն մի կենդանի էակի փափագը։ Տէրն արդար է իր բոլոր ճանապարհների մէջ ու սուրբ է իր բոլոր գործերում։ Տէրը մօտ է բոլոր նրանց, որ կանչում են իրեն, բոլոր նրանց, որ ճշմարտապէս են կանչում իրեն։ Նա լիացնում է իրենից վախեցողների փափագը, նրանց աղաղակը լսում է ու փրկում նրանց։ Տէրը պահպանում է բոլոր իրեն սիրողներին, սակայն կործանելու է բոլոր ամբարիշտներին։ Իմ բերանը պատմելու է Տիրոջ փառաբանութիւնը, եւ ամէն մի մարմին թող նրա սուրբ անունը օրհնի յաւիտեանս յաւիտենից։